Բրիտանական թագավորական ընտանիքը կանգնած է հերթական լուրջ փորձության առջև։ Այս անգամ հարվածի տակ են հայտնվել արքայազն Էնդրյուի դուստրերը՝ Բեատրիսն ու Եվգենիան։ Ամերիկացի ֆինանսիստ, հանցագործ Ջեֆրի Էփշթեյնի շուրջ ծավալված սկանդալը, որը ժամանակին կործանեց նրանց հոր կարիերան, այժմ սպառնում է քայքայել նաև քույրերի անձնական կյանքը։ Այս մասին գրում է Daily Mail-ը։ Թեև 37-ամյա Բեատրիսն ու նրա քույրը Եվգենիան որևէ հանցանքի մեջ չեն մեղադրվում, հանրությունը սկսել է սուր հարցեր տալ։ Ինչու են նրանք մինչև հիմա լռում Էփշթեյնի հետ իրենց կապերի մասին։ Արդյոք նրանք բարոյական իրավունք ունեն պահպանելու իրենց թագավորական բարձր տիտղոսները, հաշվի առնելով հոր ձերբակալությունն ու մոր խորհրդավոր անհետացումը հանրային դաշտից։ Ամենածանր հարվածը բաժին է հասել ավագ քրոջը՝ Բեատրիսին։ Ըստ աղբյուրների, արքայադուստրը իրեն նվաստացած է զգում և ամեն կերպ փորձում է փրկել իր ընտանիքի մնացորդները։ Սակայն իրավիճակը բարդացել է նրանով, որ սկանդալի ֆոնին նկատելի սառնություն է առաջացել նրա և ամուսնու՝ Էդուարդո Մապպելի Մոցիի հարաբերություններում։ Մինչ Բեատրիսը Լոնդոնում փորձում էր դիմակայել մամուլի հարվածներին, նրա ամուսինը վերջին շաբաթներին մեկնել է ԱՄՆ, Մայամի ու Լոս Անջելես։ Շատերի մոտ տպավորություն է ստեղծվել, թե Էդուարդոն պարզապես փախել է խնդիրներից՝ միայնակ թողնելով կնոջը։